Ցեզի վերաթար Սայսայդակրով, որոնը բադակն է վերաթարնալ Հայաստան եւ օկտագարը լալ Հայաստանի ժողովրդին, որովհետեւ այս վերջին 3 տարիներ ընթացքին արդակախ հսկայական ծավալներու հասած է եւ այսօր իմ ծրագրից մեջը մոտ 20 ռոպեանոց դեսայերիզներու շարք մի բիդելա, որու մեծամասնությունը բիդելա արդակախտի մասին. Եվ մի քանի դեսայերիզներ այս երկխոսության հետ կապված, ամենց որ մենք պետք է մեր գայլին ունենք, որպեսզի արդակախտը գասեցվի, բայց դժբախտաբար Սպիրկը եւ Հայաստանի իշխանությունները շատ քիչ բան գնեն այդ ուղությամբ եւ գսպաղին ուրիշ հարցերով եւ սիեսավներով եւ ժամանակի գորուստով։ Ամենց որ եթե մենք չգետրոնանանք մեր հիմնական հարցերուն, այսօր Հայաստանը գբարբվի, մեր ուղերները երկրեն դուրս կգան եւ ադիգա հսկայական վնաս մնե մեր Հայաստանի աբակայի համար։ Այսօրվա ծրագիրը երկու մաս է ուրեմն, առաջին մասը պիտի ելա իմ հարցազրույցը բարոն Կուրկեն Մխիթարյանի հետ, որ Պոլիտեխնիկի շրջանավարտներու եւ բարեկամներու միության նախագահն է Լոս Անջելեսի մեջ, եւ հետաքրական ուրեմն ծրագիրներ ունին, եւ որու մասին ինքը պիտի պատասխանի մեզի, եւ ամենեն կարեւորը հետաքրական ծրագիր ունին, ընկերային հավաքույթ ունին այս կիրակի օրը ժամը 12-ին, ուրեմն պիկնիկ մը պիտի ունենան։ Այս բոլորի մասին հիմա ուրեմն Կուրկենը մեզի պիտի պատասխանի, եւ կկաճարեմ, որ դու գալ մասնագիտ սարտակ Պոլիտեխնիկի աշխատանքներուն եւ ծրագիրներուն, եւ այդ ձեւով օգտակար գլակ մեր ուսանողության Հայաստանի մեջ։ Ուրեմն բարի եկար Կուրկեն։ Բարի եկա։ Ուրեմն ես քեզի ճանաչում բավական դարի է վեր, եւ ձեր աշխատանքներուն ալ ծանոթեմ, սակայն մեր ընկերները գուզեի մի քիչ ավելի ծանոթանան եւ իրենց մասնակցությունը ավելի լավ բերեն ձեր աշխատանքներուն։ Ուրեմն հիմա այսօր պիտի խոսենք ինչ նյութերու մասին գուզենք խոսել այսօր։ Կուզենք խոսել, ներկայացնենք կազմակերպությունը, որովհետև մենք արդեն 19 տարի աշխատում ենք Լոս Անջելեսի մեջ, ագեն գործեր արվել է եւ բանից պարզվում է, ոչ բոլորը գիտեն։ Սա այն կազմակերպությունն է, որ բավականին դրական գործեր է անում հենց Պոլիտեխնիկի հետ կապված, քանի որ հենց մեր անվան մեջ էլ Պոլիտեխնիկի շրջանավարտների եւ բարեկամների միությունն է։ Մեր հիմնական աշխատանքը Պոլիտեխնիկի հետ է, եւ դա նշանակում է բարձրագույն ինժեներական կրթության բնագավառում ենք մենք փորձում Հայաստանին օգնել, որը շատ մեծ կարիք ունի օգնության։ Բայց երբ որ սկսվեց կազմակերպությունը, որի ակունքում հենց դուք էիք, պարոն Ռոնոզյան, ձեր տանը կարծեմ ձևակերպվեց այս կազմակերպությունը 19 տարի առաջ, այն ժամանակ իհարկե իրավիճակը ուրիշ էր, շատ վատ էր Հայաստանի վիճակը, եւ Պոլիտեխնիկի ռեկտորը երբ որ դիմեց Լոս Անջելեսի բլակ Պոլիտեխնիկցիներին, նա պարզապես խնդրում էր, որ ինչ որ օգնություն, որովհետեւ աշխատավարձները $10 էին դասախոսների, բոլորը փախնում էին, եւ շատ մեծ դժվարություն ունեին իրենց ընտանեկան հարցերը լուծելու, այստեղից դուք եւ մնացած բոլորը, որոնք կազմակերպեցին այս միությունը, սկսեցինք դրամական օգնություններ հենց դասախոսներին որպես աշխատավարձի կերպով ուղարկել իրենց, որը թույլ տվեց նրանց ինչ-որ չափով հոգալ իրենց կենսական կարիքները։ Բայց մի քանի տարի որ անցավ եւ այդ դժվար տարիները անցան, արդեն ռեկտորը ինքը դիմեց, Յուրի Սարգսյանն էր այն ժամանակ, դիմեց, որ արդեն բավական է, դասախոսների իրավիճակը ստաբիլիզանում է, եկեք ուսանողներին օգնենք։ Եվ արդեն 10-քանի տարի է մենք ուսանողներին ենք օգնում, սկսեցինք բոլոր մասնաճյուղների ուսանողներին, եւ հիմա էլի մի քանի տարի որ անցավ, Երևանը մի քիչ ավելի բարերարվեց, քանստե մարզերը, քանստե մյուս քաղաքները, նորից Պոլիտեխնիկը ռեկավարությունը մեզ խնդրեց, որ ավելի օգնենք մասնաճյուղերի ուսանողներին, որոնք ավելի մեծ դժվարություններ են կրում, քանստե երևանցի ուսանողները, չնայած Երևանում մի քիչ ավելի թանկ է ուսուցումը, բայց ամենայն դեպս երևի դրամ հայտարարելը մի քիչ ավելի հեշտ է, քան ստե Գյումրիում, Վանաձորում, Կապանում, եւ հիմնականում արդեն 10 տարի ավել է մենք սպասվում ենք մեր նախագծերից մեկը, դա ուսանողներին օգնելն է։
Նյութապես օժանդակել։ Նյութապես օժանդակել։ Դա ընդամենը մեր ծրագրից մեկն է, որ ես ուզում էի նշել։ Ունենք ուրիշ ծրագրեր և հիսով եմ հեռուստադիտողներին կհետաքրեն, թե մենք ինչ ենք անում։ Եվ իրենք ալ իրեն դուք ձեր մասնակցությունը կնարկվել, այն մեկը իր ուզած ձևով, եթե դուք օրնայի համար Հայաստան երթակ կարող եք Պոլիտեխնիկ այցելել, ծանոթանալ իրենց հարցերուն և գնաք կալ և միասին գնաք ձեր ստեղծած ծրագրին վրա աշխատիլ։ Ամենց որ շատ լայն է կարելությունները, ամենց որ այդ շրջանակը, որ դուք կազմած եք տարիները ի վեր, կարելի է բազմավատկել 2 անգամ, 3 անգամ, 4 անգամ, ձեզ մեկ ախյալ է անշուշտ։ Դա էլ նպատակն է, մենք շատ սերտ կապերի մեջ ենք բնականաբար Պոլիտեխնիկի հետ և այդ հանդիպումը, որ դուք նշեցիք, մենք կարող ենք կազմակերպել, մարդիկ կարող են ծանոթանալ, Պոլիտեխնիկցիները կներկայացնեն, թե իրենց հուզող ինչ հարցեր կան, գիտական ասպարեզում, ուսանողական, կրթական ասպարեզներում, արդեն ժամանակը մի քիչ անցավ, որ տանինքն ենք վերանորոգում կամ գրադարանն ենք վերանորոգում, որը մենք արել ենք ժամանակին, հիմա մի քիչ առաջ ենք անցել, ավելի խորանում ենք գիտական լաբորատորիաների կահավորման մեջ, փորձի փոխանակման մեջ, տարբեր շատ հետաքրքիր բաներ կա, որտեղ և դրամական օգնություն է մեր կազմակերպությանը պետք, և մտային օգնություն, միայն դրամականով չէ, ինժիներներ են պետք, մեխանիկներ են պետք, էներգետիկներ են պետք, որոնք կօգնեն այնտեղ դասավորել այդ լաբորատորիաները, որ իրենք վերաբացում են, կահավորում են, ուզում են զարգացնել, արդիականացնել, այդպիսի օգնություն էլ է մեզ պետք, և սա իսկապես որոշ դեպքերում շատ մասնագիտական օգնություն է, որը մենք կարիք ունենք, որ մեր հերոստատեղդողները միանան մեզ, և թեկուս որոնք դրամական, որոնք ոչ դրամական, այլ գիտելիքներով մեզ օգնեն, դրանով բոլորը կշահեն։ Կարելի է օրնայի համար մի քանի ամսով տասախոստյուններ կազմակերպել, նույնիսկ կարելի է 1 ամիսով կամ 2 շաբաթով, եթե մասնագետներ կան, ասենք կոմպյուտերային գծով կամ քիմիական կամ քիմիագիտության գծով կամ ովևէ գծով, կարելի է այդ գաբերը հաստատել նույնիսկ ֆակուլտետի անդամներու հետ, ամենց որ այդ գաբը շարունակական է և արդյունավետ։ Այո, այստեղ ամեն ինչը կախված է ցանկությունից, ձևաչափը ամեն ինչը լուծվող հարցեր են, պետք է ցանկություն, ժամանակ տրամադրել, որոշ դեպքում դրամ է պետք տրամադրել, գիտելիքներ է պետք տրամադրել, եթե այդպիսի մարդիկ առաջ գան, ես պիտի ասեմ, որ մեր կազմակերպությունը չնայած շատ հայտնի չի, բայց բավականին մարդ ունենք մենք անդամներ, խոսքը դրա մասին չի, որ մենք նոր ենք ինչ-որ բան սկսում, մենք նորից 20 տարվա կազմակերպություն ենք և արդեն, եթե չեմ սխալվում, վերջի տվյալներով $700,000 ավել օգնություն ենք ցուցաբերել մեր փոքրիկ կազմակերպությունով միայն Պոլիտեխնիկին։ Եվ այդ 700,000-ը դա ինչպես սկսեցինք տանիքների վերանորոգումից, գրադարանը փրկելուց, գրադարանը փչանում էր, ջարդվում էր 90-ականների սկզբին, անցանք դասախոսների աշխատավարձներով, հասանք ուսանողների կրթաթոշակներ հանձնելով, արդեն արդիականացնելով դասասենյակները, նոր ուսումնական մեթոդիկայի հիման վրա դասավորել իրենց դասընթացները, մենք շատ մեծ օգնություն ծավալին, մոտարապես $100,000 օգնություն էր, որ 15 մոտարապես դասասենյակ կհավորվեց, արդիականացվեց ամեն սարքավորումներով, որոնք կարող էին ինտերնետի միջոցով և էկրանների վրա դասախոսությունները կարդալ, և նույն դասախոսությունը կարող էր կարդալ և Կապանի պրոֆեսորը, և Երևանի պրոֆեսորը, դասախոսությունը նախորդ կազմում է, դրվում է համացանցի վրա, և ուսանողները կարող են դա վերցնել, տանել իրենց տունը, փոխանակ նստել ամբողջ դասի ժամանակ գրելով զբաղվել, փոխանակ դասախոսի այդ քննարկումով, որ ավելի արդյունավետ ինձ թվում է։ Հիմա այդպես է, այդ մոտարպես 15 գրասենյակ, դասասենյակ մենք կահավորեցինք և դասախոսները հավաքվեցին, այդ նյութերը ամենալավ կերպով, ամենագունավոր, սիրուն, գրաֆիկներով, ամեն ինչով դրեցին և հիմա պարզապես ցույց են տալիս էկրանների վրա։ Եվ ինչպես ասացի, նույն դասախոսությունը նույն մակարդակով կարող է կարդացվել բոլոր մասնաճյուղերում, որտեղ դա ցանցի միջոցով է արվում, և փոխանակ 45 ամբողջ դասի ժամանակ ուսանողները գրելով զբաղվեն, հիմա իրանք գրելու պետք չունեն, սա սիրուն նկարներով իրենց կտրամադրվի, իրենք կարող են տանել տուն։
կարող են նստել, քննարկել, հասկանալ նյութը։ Դա ավելի ժամանակակից է եւ բավականին ժամանակակից այդպիսի տեղեր ենք հասնում։ Հիմա հաջորդը լաբորատորիաների արդիականացման մասին է խոսքը։ Այստեղ արդեն չափուսահման չկա, ինչքան արդյական կարող ենք սարքել, միայն միջոցների եւ գիտելիքների մեջ է հարցը։ Ուրեմն էկրանի վրա ցույց դրված է կուրկենի հեռախոսի տիպը, այդ ձևով գտնակ կաբիլ իրեն հետ, եւ այս գիրագյորվա պիկնիկի մասին եթե գտնաս, բամասեր, ուրեմն հեռախոսի տիպը 818 203 8979 ուրեմն կարող եք կապվել Կուրկենի հետ, եթե ուրեմն կկաչարեմ ձեզի, որ կոնե այս պիկնիկին, որ դեղի պիտի ունենա այս գիրագի ներգա լակ, մի քիչ մանադոր մասին կարող ես խոսալ։ Այս պիկնիկը մեր սիրած միջոցառումներից մեկն է, ընկերային բանն է, լրիվ ընկերային է, ոչ մի դրամական բան չկա, ինքնաժեքով $22 է տոնսը, որը պարզապես ինքնաժեքն է այդ ամեն ինչի։ Մենք վարձում ենք այդ պարկը, Կասադոպ պարկն է, որը Dorothy Drive-ի վրա է, 130-1330 Dorothy Drive, Stucker-ի հետ է հատվում, Dorothy Drive, ուրեմն Pacific-ն Bergen-ն, այո, Pacific Stucker, այո, ու եթե Glenox-ից գնում են դեպի Stucker, աչ են անում Stucker-ով, ձախ են անում Dorothy-ի վրա, այնտեղ մեծ ժամանակին սեփական տուն է եղել իր հողամասով, որը շատ լավ է նման միջոցառումների համար, մենակ մենք ենք դնելու, նա փակ է, սեղանների դասավորությունը շատ լավ է, ինքը մեծ պարկ է, ինքը մեծ պարկ է, բայց վարձով է տրվում այդ պարկը, ուրիշ նման ինչի, որ ուրիշ մեկը չի լինելու, մենք միայն մենք ենք լինելու, մեր կազմակերպությունն է լինելու, 50-ից մինչև 100 հոգի մարդ ենք սպասում, նայած հիմա ավելի կլնա, բայց հույսում եմ ավելի կլնա, որովհետև սա իսկապես ծանոթանալու, շփվելու հին ընկերներին, միգուցե եթե պոլիտեխնիկի շրջանավարտ եք կամ դասախոսեք, հին ընկերներին հանդիպելու, բայց պիտի ասեմ, որ մեր անդամներից երեի 60%-ը պոլիտեխնիկի հետ կապ չունի, նրանք պոլիտեխնիկի բարեկամներն են, այստեղի մեր համայնքի անդամներն են, որոնք մտահոգված են այդ ինժեներական բարձրագույն կրթությամբ, դպրոցը գիտենք, մանկապարտեզը գիտենք, բոլորը աշխատում են, տասնյակ կազմակերպություններ են աշխատում, բավական չի, բայց միևնույնն է, աշխատում են բարձրագույն կրթության մեջ, ես չգիտեմ ինչ որ կազմակերպություններ են աշխատում բացի մեզանից, եւ անցյալ տարի որ Սփյուռքի նախարարությունը այդպես Սփյուռքի հայ ուսանողների համաշխարհային այսպես Երևանում կազմակերպեց, մեր այն ժամանակվա նախագահ Աբրահամ Բոյաջյանը գնաց, եւ պարզապես բացի իրենից ոչ մեկ ասելու բան չուներ այնտեղ, սաղ աշխարհից եկել էին, դրա համար բարձրագույն կրթությամբ ով որ հետաքրվում է, ով որ անհանգստանում է Հայաստանում բարձրագույն կրթության, մեր դեպքում ինժեներական բարձրագույն կրթությամբ, այդ է որ մեր կազմակերպությունն անում է, կարող եք գալ միանալ եւ տարբեր ձեր ցանկացած ձևավճով կարող եք մասնակցել, եւ դրամական, եւ մտային, եւ ընկերական, պարզապես շատ լավ կազմակերպություն է, արդեն 19 տարի, մենակ այս տարի, որ ես օրինակի համար ասեմ, ուսանողների համար ունենք 43 մարդ հովանավորել է այս տարի ուսանողներին, 43 մարդ, այդ պարզ է, որ փոքր կազմակերպություն ենք, բայց մեր համար մեծ թիվ է դա, հիմա այդ 43-ը մենք ուզում ենք 143 դարձնել։ Այո։ Այդ է խնդիրը։ Եվ մոտավորապես $150-$200 գամիրեք։ Կրթաթոշակը, երբ որ սկսեցինք մենք, կրթաթոշակը 10 քանի տարի առաջ, դա էլ հետաքրքիր պատմություն է, մենք $125 նշանակեցինք տարեկան, այդ ժամանակ պոլիտեխնիկի սակագինն էր մի տարվա $300։ Այո։ Մենք փասային 30%-ից ավելին էինք վճարում։ Այո։ Տարիները անցան, դե սովորելու սակագինները հասան $800-ի։ Մենք լավ չհասանք այդ գների հետևից, 125-ը դարավ 135, հիմա 150 է, իհարկե շատ մեծ երազանք ունենք 150-ը 300 սարքենք, որ էլի շոշափելի ինչ-որ արդյունքներ լինի, բայց դրա համար էլ մարդիկ պիտի մոտենան մեզ, օգնեն մեզ, որ մոտավորապես 100 կրթաթոշակ ունենք, 100-ը 200 պիտի սարքենք, 200 գոնե կրթաթոշակ լինի, և 150-ը փոխարեն, $150 փոխարեն, սարքին գոնե 300, որ ինչ-որ շոշափելի բան լինի։ Այո։ Բացի դրանից նպատակ ունենք, որ
ամենալավ ուսանողներին 1000-ական դոլարներ տանք, դա արդեն մարդիկ անվանական կարող են մոտենալ, մեզ 1000 դոլար տան, որ ամենալավ ուսանողներին մենք շատ պաշտոնական է իմիջալոց հանձնումը, հաձյումը միշտ բոլոր ղեկավարությունը լինում է կրթաթոշակների հանձման տեղը, բոլոր դասախոսական կազմը, ծնողները, ուսանողները, հանվում է վիդեոյի վրա, թղթերի վրա ստորագրվում են բոլոր անձնագրերի տվյալներով եւ այլն, եւ վիդեոյի կերպով մենք ունենք բոլոր տարվա հանձնած կրթաթոշակները ունենք, եւ մարդիկ նշում է, թե ով ում է հովանավորում, եւ այդ ուսանողը կենթանի դուք կարող եք տեսնել, համոզվել, եւ որևէ խնդիր չի եղել 10 տարուց ավելի անում, որևէ խնդիր չի եղել։ Ուրեմն այս պիկնիկի այդեն ինչ պիտի լա, դե ուդերիկ պիտի լա, դո ինչ։ Պիկնիկը տոնսոնը 20 մեծերի համար 22 դոլար է, երեխաներին անվճար։ Այո։ Միայն խնդրակը, որ մինչև վաղը երեկոն մեզ զանգեն ասեն, ով որ պլանավորում է առաջի անգամ գալ մեր հետ, ով որ մեր հինները արդեն բոլորը գիտեն գալու են։ Այո։ Բայց նորերը խնդրում ենք, որ մինչև վաղը երեկոյան մեզ ասեք, քանի հոգով եք գալիս, որ մենք ճիշտ թիվը անենք, որտեղ ուտելիքի հետ կազմակերպչական հարցեր կա, որ հիմա զբաղվում ենք, ինչքան ճիշտ թիվը իմանանք, այնքան ավելի լավ կկազմակերպենք։ Եթե որ պիկնիկը այդպես կազմակերպվում է, դուք 22 դոլար տալիս եք եւ այնտեղ ծածկած ծառերով ստվերային սեղաններ են, այնպես որ արևի խնդիր այնքան չկա, ես իշտ ստուգել եմ արդեն ջերմությունը այնքան բարձր չի լինելու, ինչքան վերջերս էր այսպես ասած։ Բիլիվը լավ եղանակ լինի, կծանոթանանք, խոսենք, ժամանակ անցկացնենք։ Ասել է տավլի բիդի խաղալու բանգա, դո լոտրի բիդի լա խաղեր բիդի լան, կոֆե գլա, ուդելիկ դարպեր դեսագի։ Խորովածից սկսած, մրգերով վերջացրած, ամեն ինչը մենք կազմակերպում ենք։ Այդ 22 դոլարը դրա համար է, ինքնաժեք, որ ասում եմ, դրա համար եմ ասում։ Ամբեսոր ATV-ն 818-203, 8979 TV-ն հերացայացեք, Կուրկենի հերախոսի TV-ն է, և ընդանյոք կրնակալ ընկերներով, բարեկամներով և մասնակից դարձեք այս պիկնիկին և մոդեն գծանոթանակ պոլիտեխնիկի տարբեր անձերուն հետ, և այդ շփումը ավելի ծեզի մաս կգազմե այս կազմակերպության, որ արդեն 19 տարի է Լոս Անջելեսի մեջ է, և լուր գաշխատին, անոր համար դերևս ոմանք ձանով չեն ծեզի, ամբես որ իմ ձրակիրովս ուրեմն պոլիտեխնիկի շրջանավարտներում միությունը Փարիգ եկած է, երբ որ գուզեն իրենց ծրագրերի մասին դերակացնել, ինչպես նաև որևէ անձ կամ կազմակերպություն, որ Հայաստանի մեջ քործ կնե և արդյունք կուտա, այս ծրագիրը այդոնց համար է վերադարձը քործ է և աշխատանք է, և ով որ Հայաստանի ժողովրդի համալսարաններու քիտության արժեքներու ուժ կուտա, ադոր համար է, որ այս ծրագիրը կարճահարանք է, որ մենք ադիգա անենք, և մեր զավակները, մեր տորնիկները մտածեն Հայաստանով, Հայաստանի մասին, և այդ ուղղությամբ նային։ Ուրեմն բարի եկար Կուրկեն, շնորհակալություն, ուրիշ եթե սերիկ չի գա։ Միայն իրավական կարգը ասեմ, իրավական հարցերը մեր կազմակերպության, որ բոլոր այս ներդրումները, որ իրենք անեն, բոլորը tax deductible են, որովհետև մեր կազմակերպությունը մաս է կազմում Ամերիկայի գիտնականների և ճարտարագիտների միությանը։ Այո։ Դա արդեն 25-30 տարվա կազմակերպություն է, և նա աշխատում է որպես ոչ եկամտի համար կազմակերպություն, որը թույլ է տալիս բոլոր նվիրվածությունների դիմաց, որ ռիսկներ են ստանում ժողովուրդը, իրենց tax deductible են, և այնպես որ այդ ամեն ինչը կազմակերպված է, և իրավական ճիշտ բարեգործական հունի վրա է դրված, որպես ամերիկահայ գիտնականների, ինժեներների միության մեկ կոմիտեն մենք ենք։ Այո, այսինքն եթե մարդիկ կան, մանավանդ որ կամպանի ունին, կազմակերպություն ունին, և գուզեն 1000, 2000, 5000, 10000 դոլար, օրինակ, եթե տասարան մը գուզեն հովանավորել, որ ես ըրաձեմ, մոտ 7000 դոլար դալով, պոլիտեխնիկի, ասենք Գյումրի, կամ Վանաձորի, կամ Երևանի տասարան մը կարելի է վերանորոգել, և այդ անձի անունով կարելի է ունենալ, ամենց որ նյութական այդ օժանդակությունները շատ թյուրությամբ կարելի է tax deductible անել,
եւ օգտակարել պոլիտեխնիկի շնորհակալություն Կուրկեն եւ հիմա գանցնենք մեր ծրագրի հաջորդ մասին, ուր պիտի ցույց տամ դժբախտաբար այսօր ցույց պիտի տամ արդակախտի դարբեր երեսներ եւ վերջին 1-2 շաբթվա ընթացքին շատ կխոսվի այդ ուղղությամբ, մենք այս ծրագրով ես 2 տարի է արդեն կխոսիմ այս ուղղությամբ, որովհետև դեմոգրաֆիկ ժողովրդային դգարացումը Հայաստանի ամեն ձևով կդգարացնի ոչ միայն Հայաստանը, նաև սպիրկը, նաև զինվորական, քաղաքական ձևով։ Ուրեմն անցնենք այդ տեսահարիզներ ուշարքին, և աբագը միանանք ձեզի, և եթե գուզեք ձեր գարդիկները հայտնել այդ ուղությամբ, թե ինչ կարելի է ընել արդակախտը գեցնելու համար, մտածենք և խոսենք այդ ուղությամբ և աշխատանք տանենք։ Ուրեմն անցնենք այդ տեսահարիզներում, շնորհակալություն։ Լոռու մարզի ամենամեծ գյուղը Օձունը։ Եվ եթե ճանապարհ ավելի շատ գյուղ այցելող զբոսաշրջիկների համար է փորձություն, ապա տեղացիների համար ամենամեծ խնդիրը գյուղում մնալն է։ 5000-ից ավելի բնակություն ունեցող Օձունը դատարկվում է, պատճառը մեկն է՝ գյուղում անելիք չկա։ Չունեն, չեն կարամ հասցնեն, փող չունեն, որ դաշտը վարեն, չեն կարամ հասցնեն, որ ցանեն։ Գնա, դաշտերը սաղ բրախած է։ Խնդիրն է նա, որ աշխատանքը չա, փող չկա ժողովրդին, ժողովրդը չին փախչում, այտա էտա։ Լքում են, մեծամասամբ լքում են, կամ Երևան, կամ արտագնա աշխատանքի մնացածներն էլ, որը դրսի եկամուտ ունի, ապրումա, որը չունի, յոլա է։ Տեղացիները չնայած այդքան էլ հույս չունեն, որ մի օր Օձունը ոտքի կկանգնի, սակայն օգտվելով առիթից դիմում են իշխանություններին, գյուղին ուշադրություն դարձրեք։ Եթե մի քիչ գյուղի մասին մտածող լինի, ասենք ղեկավարությունը մենակ իր գրպանի մասին չմտածի, մտածի գյուղի այս աղքա ժողովրդի մասին, գոնե մի գործարան, մի աշխատատեղ ստեղծի, գյուղացիները շատ մեծ սիրով կաշխատեն։ Ափսոս այս գյուղը, որ դատարկվի, լքվի, գնա։ Նելի Լազարյան, ԱԻՓ։ Սպիտակ քաղաքի կենտրոնական ասֆալտապատ փողոցի եւ նրա շուրջը վերբարձրացած նորակառույց շենքերի առաջին տպավորությունը մեղմասած խապուսիկ է։ Այս շենքերում հիմնականում մարդ չի ապրում։ Սպիտակի հիմնական բնակչությունը դեռ տնակներում է ապրում։ Աղետալի երկրաշարժից 22 տարի անց այն սպիտակցիները, ովքեր 1988 թվականին բարձրահարկ շենքերում չեն ապրել, փոխհատուցում չեն ստացել։ 7% ապրում են այդ դոմիկի միջին, որի 4% անչափահաս երեխեք են։ Դոմիկը սաֆս է փտել, հնար չկա։ Քաղաքապետարանի դիմում են, քաղաքապետարան ասմանը սեփական տները չեն սարկը։ Շատ շատերի կան, համայա թե սեփական ատերերը սաղը դենց են ապրում։ Գնա ջուղա մեջ է, ստեղ քաղաքի մեջն է, որ սիրուն սարկել են։ Գեղա մեջը գնաս, մի տուն չկա։ Քաղաքապետարան հերթագրված են, թե շինեն դա չտեն, առայժմ ծի դոմիկները մեմատրը։ Սպիտակի բնակիչներն ահազանգում են, որ քաղաքը դատարկվում է նոր թափով, նույնիսկ նորակառույց բնակարանների դռներն են փակ, տերերը հեռացել են աշխատանք գտնելու։ Երեկոյան եթե կասես փողոցը գնաց, ես կվարձի եկի, բոլորի լույսերը հանկարծա, գնացել են, թողում են, դռները փակում են, գնում են, շենքերը ստացել են, բայց գնում են։ Մնացել են ծերերը, հիմնականում մնացել են դպրոցականների երեխեքը, որ ես ակ մեծանա բանակ երջանցե, ինչու նրանցիք, թողանք ես։ Հույսը կա, վերև ասպած մեր չև նախագահ, լատենամ։ Նելի Լազարյան, ԱԻՓ։ Ըստ ՄԱԿ-ի տվյալների, այս տարվա հոկտեմբերի 31-ին երկիր մոլորակի բնակչության թիվը կհասնի մոտ 7 միլիարդի, մինչդեռ Հայաստանում բնակչության թիվը նվազում է։ Զարգացած եւ միջին եկամուտ ունեցող երկրներում, որի թվին նաեւ պատկանում է Հայաստան, նկատվում է ծնելիության անկում եւ ծերացող ազգաբնակչության պատճ։ Մասնագետները նշեցին նաեւ Հայաստանում նոր թափ առած արտագաղթի ու մահացության աճի մասին։ Ըստ ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության ու ազգային վիճակագրական ծառայության 2009 թվականին կատարած հետազոտության բնակչության 44% իրապական չի տեսնում Հայաստանում, իսկ 68% մոտակա 3 տարիների ընթացքում երեխա ունենալու մտադրություն չունի։ Նրանք վստահ չեն, որ Հայաստանում ի վիճակի կլինեն ապահովել իրենց երեխայի ապագան։ Մեր հանրապետությունում ներկայումս ծնունդների հրաշուսման նպատակով իրականացվող դերս ամենից շատ արդյունքված միջոցառումը դա 3-րդ եւ 5-րդ երեխայի հրաշուսումն է ծնունդների, որի չափը յուրաքանչյուր տարի այսպես վերանայվում է, ներկայումս այն կազմում է 430 000 դրամ։
Անկախ փորձագետ ժողովրդագիր Ռուբեն Եգանյանի տվյալներով ծնվածների թիվը 13-ից 14,000 մարդով է գերազանցում մահացածների թվին, մինչդեռ 80-ական թվականներին գերազանցում էր 60,000-ով։ Նրա պնդմամբ Հայաստանը ոչ թե ծերացող, այլ արդեն ծերացած երկիր է, ինչը համաշխարհային խնդիր է ու բոլորին է սպառնում։ Ըստ ՄԱԿ-ի տվյալների, Հայաստանի բնակչությունը 2050 թվականին կլինի 2.3-ից 2.5 միլիոն։ Լուսինե Դեմիրճյան, ԱԵՊՖ։ Բարև ձեզ, ես Կարիմն եմ, Տաջիկստանի Ֆարֆորյան շրջանից։ Համացանցում տեղադրված այս տեսանյութը հանգամանորեն բացատրում է Հայաստանից Ռուսաստան արտագաղթելու կարգը։ Այն տեղեկացնում է, որ պետք է ունենալ համապատասխան մասնագիտացում և առաջարկում է ապրել և աշխատել հիմնականում ռուսական թերզարգացած ու թերբնակեցված հեռավոր մարզերում։ Այս գործընթացը Երևանում համակարգում է 1997 թվականից միջ կառավարական համաձայնության հիման վրա գործող Ռուսաստանի Դաշնային միգրացիոն ծառայության ներկայացուցչությունը, որտեղ այսօր այցելուների պակաս չեր զգացվում։ Программа – это не переселение. Программа – это содействие добровольному переселению граждан, проживающих на территории иностранного государства, в Россию. Если он решил, он все равно переедет. 2006-ին մեկնարկած ռուսական համերգրացիներ ծրագրի շրջանակներում արդեն 711 ընտանիք լքել է Հայաստանը, մշտապես մնակություն հաստատելով Կալինինգրադի, Կալուգայի, Լիպեցքի, ինչպես նաև Ռուսաստանի հեռավոր արևելյան երկրամասերում։ Ահագնացող արտագաղթով մտահոգ մեր ակտիվ քաղաքացիներն ազանգում են, որ ռուսները մեծ փողեր են խոստանում ծրագրին մասնակցելու համար։ Գրազդանին պերիջայ զա շոտ սոբսեն ստրես, իմու դենգի զդես նիկակի նե վդայուցը։ Այնուամենայնիվ փաստնային է, որ Ռուսաստան հասած քաղաքացում փոխհատուցում են ճանապարհ ծախսը, իսկ հեռավոր արևելքում բնակություն հաստատածներին նաև մինչև 120 000 ռուբլի օժանդակություն են տալիս։ Ընդդեմ այս համակարգված արտագաղթի Facebook սոցիալական ցանցում նախաձեռնություն է սկսել Երևանի պետական համալսանի դոցենտ Արթուր Ղազինյանը։ Սկզբնական շրջանում արտագաղթում էին միայն տղամարդիկ, իմ խորին դիտարկմամբ, այսպես ասեմ, տղամարդիկ գնում են արտագնա աշխատանքի։ Եթե թողում ընտանիքը Հայաստանում, բնականաբար որի արդյունքում մենք ունեցանք բավականին մեծ դրամական հոսքեր։ Իսկ սա նշանակում է, որ մենք թերևս կորցնում ենք այդ մարդկանց մշտապես։ Ռուսական այս ծրագրի շուրջ ծագած հասարակական բանավեճը հակասական տրամադրություններ է առաջացրել բնակության շրջանում։ Ռուսաստանը եւ Հայաստանը պետք է լինեն իրականում գործընկերներ, նաեւ ռազմավարական գործընկերներ։ Վերենց պահանջը ոչ թե կապված է Ռուսաստանի դեմ, այլ ուղղակի մեր իշխանությունների, մենք հորդոր պահանջ են ներկայացնում, որ փակեք այդ միգրացիոն ծառայությունները Հայաստանում։ Խմբի անդամները պատրաստվում են դիմել օրենքի սահմաններում ցանկացած գործողության Հայաստանից համակարգված արտագաղթի քարոզը կասեցնելու համար։ Հակոբ Կարապետյան, Հովսեփ Հովսեփյան, ԱԵՊՖ։ Արտագաղթը վերջերս դարձել է ամենաթեժ քննարկվող թեման։ Արտագաղթից են խոսում թե տարբեր չինովնիկներ, թե մտավորականներ ու պարզապես շարքային քաղաքացիներ, բոլորը պարզապես իրենց մտահոգությունն են հայտնում, գործնականում որևէ քայլ դեռևս չկա։ Մենք մտածում ենք, որ առաջկայում քննարկենք, կազմակերպենք լսումներ եւ փորձենք նաեւ մեր հնարավորությունները մեր կառավարության հետ միասին փորձենք նաեւ, եթե հնարավոր է, ինչ որ քայլեր կատարել, որպեսզի մենք արտագաղթը դադարեցնենք։ Դա չեմ կարծում, որ գաջողի լիովին կամ ամեն ինչ պետք է որ արվի դա կանխելու համար, բայց մարդկանց նաեւ պետք է հնարավորություն տրվի աշխատատեղ, աշխատանք ապահովել, որպեսզի իրենց սոցիալական խնդիրները լուծեն։ Դա զուտ սոցիալական խնդիրների արկայության արտահայտումն է արտագաղթը, եւ մենք պետք է փորձենք դա մեր ամենօրյա աշխատանքը պետք է լինի նաեւ, որպեսզի մենք կարողանանք մարդկանց տալ հնարավորություն, որ վաստակեն իրենց սոցիալական խնդիրները լուծեն իրենց ընտանիքի եւ իրենց անձի։ Դա է իրոք շատ մտահոգիչ խնդիր է, մտահոգված ենք նաեւ բոլորս, բայց ինչևից է պետք է փորձենք այդ խնդիրներին տալ լուծում։ Մի փոքր խոսեք նաեւ ՀԱԿ-ի հետ իշխանության երկխոսության մասով։ Ես գտնում եմ, որ այդ երկխոսության ֆորմատը, ձևաչափը որ կա, համերաշ, հանդուրժող գնանք առաջ, իմ կարծիքով դա է լուծելու այն բոլոր խնդիրները, մտահոգությունները, որ ունի ՀԱԿ-ը, այ ունի մենք, իշխանությունները։ Մենք բոլորս էլ ուզում ենք, որ մեր ժողովուրդը լավ ապրի, ուզում ենք երկրում լինի համերաշխություն, հանդուրժողականություն, բայց մտնորդը պատրաստ ենք ձևավորելու, պատրաստ ենք զիջումների գնալ, քննարկել, յուրաքանչյուր ողջամիտ առաջարկություն։ Մենք շարժվում ենք, եթե ոչ թե մենք երեք քննարկել ենք Մադագասկարից հետո, եւ իրոք մենք մտահոգ ենք, եւ մենք ասացինք, որ վարչապետը
պարտապետը հերքի այդ դյուրը, պետք է կառավարությունը բացատրություն տա։ Ես գտնում եմ, որ յուրաքանչյուր նման հայտարարության պետք է կառավարությունը անդրադառնա եւ տա պատասխան։ Ինչու է այդպես, եթե այդպես է, եթե այդպես չի իրականությունը չի համապատասխանում, օրինակ պետք է հերքեն իրենք։ Եվ մենք պայմանավորվել ենք, որ վարչապետը տվել է արդեն հանձնարարություն, որ պատասխանատուները անպայման կամ հերքեն կամ հաստատեն այդ տեղեկատվությունը, որը մեզ համար շատ ցավալի է։ Ամեն ինչ պետք է անենք, որ 2012 թվականի մայիսին ազգային ժողովրդությունը լինեն ազնիվ, թափանցիկ եւ շատ առանց որևէ խախտումների։ Դա է մեր նպատակը որպես իշխանություն, իսկ որպես հանրապետական ամեն ինչ անենք, որ մենք մեծ տոկոսներ ստանանք։ Իհարկե դա պետք է վաստակենք, դա մեր արված աշխատանքի արդյունքն է, որ մենք ակնկալում ենք ժողովուրդը, որ այդ օրը պետք է մեզ տա։ Եթե լավ ենք աշխատել, ուրեմն լավ ձայներ կստանանք, եթե վատ ենք աշխատել, ուրեմն վատ է։ Մենք ենք մեղավոր, մենք մեղավորությունը մեղքը պետք է փտրենք մեր մեջ, առանց որևէ մեկին մեղադրելու։ Այստեղ հավաքվածներն անհամբեր սպասում են ընդմիջման ավարտին, որպեսի փաստաթղթերը հանձնեն համերկրացիներ ծրագրի շրջանակներում Ռուսաստանում մշտական բնակության մեկնելու թույլտվություն ստանալու համար։ Թեև մարդիկ ոգևորված են այս ծրագրով, սակայն խուսափում են տեսախցիկներից։ Այս երիտասարդ կինը, որը ամուսնու և մեկամյա երեխայի հետ որոշել է բախտ որոնալ Նովոսիբիրսկում, որոշ բանակցություններից հետո միայն որոշեց խոսել իր մեկնման շարժառիթների մասին։ Ընդունվելու համար ինձնից պահանջում են հիվանդանոցում կամ պոլիկլինիկայում $3,000-ից $5,000։ Այդքան գումար եթե ունենամ, ես իմ սեփական բիզնեսը ներգդնեմ։ Երևանում վարձով ապրող երիտասարդ ընտանիքին հիփոթեքով բնակարան չեն տրամադրում, քանի որ գործադուի պահանջով գրանցված 30,000 աշխատավարձը վստահություն չի ներշնչում ոչ մի բանկի, իսկ Ռուսաստանը վերաբնակներին խոստանում է փոխատուցել բնակվարձի կեսը, տրամադրել քաղաքացիություն և ամենակարևորը աշխատանք։ Տարբեր աշխատանքներ են առաջարկում այնտեղ գոյատևելու համար, ապրելու։ Բավականին լավ պայմաններ են ստեղծում, ով գնացել է մինչև հիմա չի դժգոհել, ոչ մի գնացողը հետ չի վերադառնում Հայաստան։ Այս ծրագիրը սպիտակ գենոցիդ է բնութագրել ժառանգություն կուսակցությունն է։ Կուսակցության խորհրդարանական խմբակցության ղեկավար Ստեփան Սաֆարյանի կարծիքով ռազմավարական դաշնակցի այս ծրագիրը լուրջ սպառնալիք է ազգային անվտանգությանը, մանավանդ որ Հայաստանից փախնում են հիմնականում բարձրակարգ մասնագետներ։ Պարիզբունի մասով մարդավորս է տեղի ունենում։ Առավել քան տարօրինակ է, որ այդպիսի ծրագիր իրականացնում է մի երկիր, որը կոչվում է քո ռազմավարական դաշնակիցը, և այս տարածքի անվտանգության երաշխավորներից մեկն է Հայաստանը հանրապետության հետ։ Պատգամավորի կարծիքով այսօր Հայաստանի քաղաքացին հայրենիքը լքում է ոչ այնքան սոցիալական ծանր վիճակի, որքան արդարության բացակայության պատճառով։ Մարդը տեսնում է, որ ներքևից վերև ուղղակի պետական մակարդակով կազմակերպված ռեկետ է, սեփական պետությունը վերացել, սեփական քաղաքացուն հալածող, հետապնդող և կեղեքող մի մարմնի։ Հակոբ Կարապետյան, Հովսեփ Հովսեփյան, ԱԵՊՎ։ Ավելի քան 19 տարի Հայաստանի եւ Ադրբեջանի միջազգային հարաբերությունները խորը ճգնաժամ են ապրում։ Այս կարծիքին է Ադրբեջանը հայ փախստականների համագումարի փորձագետ Անդրեաս Ղուկասյանը։ Մինչև շարունակվում է Մինսկի գործընթացը, այո, իրոք, Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը, այդ կարգավիճակի որոշումը կախված է Ադրբեջանի իշխանությունների համաձայնությունից, բայց դա միակ ֆորմատը չի հակամարտության կարգավորման համար։ Փորձագետը նշում է, որ գոյություն ունի առնվազն 6 ֆորմատ նման հակամարտությունները եւ վեճերը լուծելու համար։ ԵԱՀԿ-ն այսօր կարող է միայն մեկ բան անել այս խնդրի կարգավորման համար։ Ընդունի, որ իր մոտեցումները ի սկզբանե եղել են սխալ, որովհետեւ ԵԱՀԿ-ն 20 տարի հետապնդել է մեկ նպատակ՝ լեգալիզացնել Ադրբեջանի Հանրապետությունը խորթային Ադրբեջանի սահմաններում։ Փորձագետը համոզված է, կան հարցեր, որոնք միայն Ղարաբաղի մասնակցությամբ կարող են լուծվել։ Ինչ վերաբերում է Ադրբեջանի հայերին, ապա 20 տարվա ընթացքում չի եղել որևէ աղաղ կարգավորման առաջարկ, որը ցույց տա մեխանիզմ, թե այդ մարդկանց իրավունքները ինչպես պետք է վերականգնեն։ Այդ մարդիկ հանդիսացել են դիսկրիմինացիայի զոհ։ Այս ամենը հանգեցրել են նրան, որ Ադրբեջանի հայերը ցանկանում են հանդես գալ որպես ինքնուրույն կառույց իրենց իրավունքները պաշտպանելու համար։ Մանե Պապյան, Հովսեփ Հովսեփյան, ԱԵՊՎ։
Որևէ հիմք չկա այսօր Հայաստանի Հանրապետությունում արտահերտ ընտրություններ անցկացնելու համար, կարծում է օրինակ երկիր կուսակցության խմբակցության ղեկավար Հեղինե Բիշարյանը։ Հակնույնպես արդեն գիտակցում է այդ մասին, որ իսկապես ժամանակ չկա, արդեն մենք պետք է նախապատրաստվենք ընտրությունների, իրենք մենք նկատի ունենք, բոլոր քաղաքական ուժերը պետք է պատրաստվեն ընտրությունների, եւ այստեղ խոսել արտահերտ ընտրությունների մասին, ես կարծում եմ, որևէ քաղաքական ուժի շահերից չի բխում առավել եւս իրենց։ Անդառնալով հայ իշխանություն երկխոսությանը, Հեղինե Բիշարյանը նշեց, որ երկխոսության ընթացքում բացի արտահերտ ընտրությունների շատ կարևոր այլ հարցեր կարող են քննարկվել։ Օյեկ խմբակցության ղեկավարը իշխանությունների կողմից բանակցային պատվիրակության ստեղծման հարցում որևէ անակնկալ չի տեսնում։ Բավարար ժամանակ է, ինչ խոսվում է երկխոսության մասին, եւ գրեթե մեկ ամսից ավել է, որ երկրի նախագահը անդրադարձրել է նաեւ այդ ֆորմատին, որ հնարավոր է, եթե հակա ցանկանում է, կոալիցիոն քաղաքական ուժերի ներկայացուցիչների դեմքերով հանդես կգա կոալիցիան երկխոսության։ Եվ դրանից հետո օրինակ երկիր կուսակցության համար հայտնի էր, որ բնականաբար կարող են առաջանալ հենց այդ տարբերակը, որպեսզի բոլոր կոալիցիոն քաղաքական ուժերը տան իրենց ներկայացուցիչներ եւ մասնակցեն այդ երկխոսությանը։ Հայկի հետ օեկից պատրաստվում են երկխոսել ՄՀ Շահկելցյանն ու Խաչիկ Հարությունյանը։ Հեղինե Բիշարյանը վստահ է, որ երկխոսությունը հնարավորություն է խաղաղ ճանապարհով լուծելու այն բոլոր խնդիրները, որոնք առաջացել են ընդդիմության եւ իշխանության միջեւ։ Իշխանությունները գտնում են, որ հայկ իշխանություն երկխոսության առաջին հանդիպումը տեղի կունենա առաջին տասնօրյակում։ Ի դեպ, Տիկին Միշարյան այսօր չբացառեց, որ առաջիկա նախագահական ընտրություններին օյեկը մասնակցի Դաշինքով, եթե երկրի ռազմավարությունից դրդված որևէ հարց առաջանա։ Սուսաննա Պողոսյան, Հասմիկ Ֆարոյան, ԱԵՊՖ։ Հայազգային կոնգրեսի եւ իշխանության միջև գաղափարական երկխոսությունը սկսվել է 2008 թվականի նախագահական ընտրություններից հետո։ Այս կարծիքին է քաղաքագետ Անդրանիկ Թևանյանը։ Ըստ նրա, երկխոսությունն այսօր դուրս է եկել կուլիսների հետևից։ Քաղաքագետը գտնում է, որ Սերժ Սարգսյանն ու Լևոն Տեր-Պետրոսյանն ուղղակի համագործակցում են ընդդեմ Ռոբերտ Քոչարյանի։ Կարելի է ենթադրել, որ Սերժ Սարգսյանին հերթական անգամ պետք է եղել Լևոն Տեր-Պետրոսյանի աջակցությունը։ Մտավախություն ունեմ նաև, որ այս երկխոսությունը, որը պետք է կայանա, նպատակ ունի նաև Ղարաբաղի հարցով որոշակի կոնսոլիդացիա ապահովել Սերժ Սարգսյանի եւ Լևոն Տեր-Պետրոսյանի մասնակցությամբ։ Քաղաքագետ Ռուբեն Մեհրաբյանն էլ կարծիքի է նա վստահել, որ Հայաստանի ներքին ու արտաքին քաղաքական մարտահրավերները հաշվի առնելով երկխոսությունն այլ ընտրանք չունի։ Քաղաքագետը կարծում է, որ միայն այս ճանապարհը կարող է բերել հանգուցալուծման, մնացած մյուս ճանապարհները կորուստաբեր են միջդեռ։ Իշխանության շահերից բխում է տանել ձգձգման ճանապարհով եւ ընդդիմության շահերից է բխում դա թույլ չտալ։ Բայց մյուս կողմից ես կարծում եմ, որ իշխանությունն էլ այնուամենայնիվ այդքան ինչքան էլ ցանկանա, բայց ձգձգելու տենց մեծ ժամանակային ռեսուրս չունի։ Նրա կարծիքով իշխանությունները ձգձգելով երկխոսությունը փորձում են մոտենալ խորհրդարանական հերթական ընտրություններին։ Պետք է process-ները գնան արտահերտ տրամաբանությամբ։ Իսկ քաղաքագետ Անդրանիկ Թևանյանը բացառում է արտահերտ ընտրությունները։ Եթե իհարկե մենք չունենանք Ղարաբաղի հարցով ֆորս մաժորային իրավիճակ։ Ռուբեն Մեհրաբյանը վստահ է, որ հանրության եւ ընդդիմության ճշմարտ աստիճանից է կախված Հայաստանի Հանրապետությունում արտահերտ ընտրությունների անցկացումը։ Նարիներիցյան, Հասմիկ Ֆարոյան, ԱԵՊՖ։ Հայազգային կոնգրեսում տեղյակ չեն, թե իշխանությունների աշխատանքային խումբը երբ եւ որտեղ է պատրաստում հանդիպել եւ երկխոսել իրենց հետ։ Մեզ ոչինչ հայտնի չի այդ մասին, բայց եթե նման բան ասում են, ուրեմն ինչ որ քայլեր հաշվարկել են եւ սպասենք, տեսնենք ինչ են անելու։ Որոշ քաղաքական ուժեր պնդում են, թե Հայազգային կոնգրեսի եւ իշխանությունների միջև կա պայմանավորվածություն, նրանք համագործակցում են։ Իշխանությունները պետք է հասարակությանը եւ իրենց աջակիցներին բացատրեն, թե ինչու են նրանք գնում զիջումների։ Աննախադեպ ամբողջ այս նորանկախ պատմության համար, երբ տարիների ընթացքում ընդդիմությունը սկսել է թելադրել քաղաքական օրակարգը։ Կոնգրեսի ունեցած տեղեկություններով ազգային անվտանգության ծառայությունն ու ոստիկանությունը ամենաբարձր մակարդակով հանձնարարություն է ստացել բնակչության մեջ տարածելու համար, թե Հայազգային կոնգրեսի եւ իշխանությունների միջև կա համաձայնություն։ Դա ցույց է տալիս, որ իշխանությունները դեռևս լուրջ չեն մոտենում երկխոսության գաղափարին։ Իսկ ինչու են իշխանությունները կատարում Հայազգային կոնգրեսի պահանջները։ Սա շատ պարզ է, այսօր ամենակարևոր գործընթացը, որը ըստ երևույթին կարելի ասել բնորոշում է բոլոր մնացած գործընթացները, դա այն է, որ Հայաստանի այս ապօրինի
մենաշնորային օլիգարխիկ ռեժիմը այն աստիճանի է խեղդել Հայաստանի տնտեսությունը, որ Հայաստանը սկսել է մի ամբողջ արտագաղթ, Հայաստանում ծանր սոցիալական լարվածություն է ստեղծվել, եւ այդ ծանր իրավիճակն է, որ ռեժիմին ստեղծում է այսօր փնտրել Հայաստանի քաղաքական ճգնաժամի կարգավորման ուղիներ անդիմության հետ։ Լևոն Զուրաբյանը գտնում է, որ իշխանությունները կկատարեն նաև արտահերթ ընտրություններ անցկացնելու մասին կոնգրեսի պահանջը, սակայն հարկամարեց հստակեցնել։ Այստեղ հարցը կոնգրեսի խնդիրը չէ, ոչ էլ կոնգրեսի պահանջի կատարման հարցը։ Արտահերթ ընտրությունները օթի պես անհրաժեշտ են Հայաստանին։ Հայազգային կոնգրեսը շարունակում է պնդել, որ Հայաստանում առաջին հերթին պետք է անցկացվեն արտահերթ նախագահի եւ հետո խորհրդարանի ընտրություններ։ Վիկտորիա Աբրամյան, Հովսեփ Հովսեփյան, ԱԵՓ։ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վերաժողովում հայաստանյան պատվիրակության անդամ Զարուհի Փոստանջյանը ծիծաղելի է համարում այն լուրերը, թե իր և Սերժ Սարգսյանի միջև պայմանավորվածություն է եղել Ստրասբուրգում նրան հարց ուղղելու համար։ Սերժ Սարգսյանին ուղված հարցում նա առաջարկում էր ինքնակամ հեռանալ։ Ես այդպես չեմ գնահատում, որ Սերժ Սարգսյանը արդար և օրինական ճանապարհով զբաղեցնում է Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնը։ Ով չգիտե, որ ինչպեսի գործընթացներից հետևանքով դարձավ Սերժ Սարգսյանը նախագահ։ Մենք 20 տարվա մեր պատմության մեջ ունեցանք ընտրություններից հետո զանգվածային բողոքի գործողություններ և 10 զոհեր, բազմաթիվ վիրավորներ, բազմաթիվ քաղաքացիներ բանտախցում։ Ստրասբուրգում Զարուհի Փոստանջյանը Սերժ Սարգսյանինի պատասխան ռեպլիկով հանդես գալու հնարավորություն չի ունեցել և վստահ է, որ Սերժ Սարգսյանի պատասխանը Եվրոպայի խորհրդում հավատ չի ներշնչել։ Բոլոր պատվիրակները և բարձրաստիճան պաշտոնյաները շատ լավ գիտեն, թե ինչպիսի իրավիճակ է Հայաստանում։ Շատ լավ գիտեմ, որ ուղակի այդ ելույթից շուրջ մեկ տարի առաջ, ինչպես էր Հայաստանի Հանրապետության իշխանությունը արգելել, որպեսզի ես մասնակցեմ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վերահաշվողի աշխատանքներին։ Այն քաղաքական գործիչներին, ովքեր նրան մեղադրում են Եվրոպայի խորհրդում մեր ներքաղաքական խնդիրները բարձրացնելու մեջ, Տիկին Փոստանջյանը հիշեցրեց, որ մենք Եվրոպայի խորհրդի լիարժեք անդամ ենք և իրավունք ունենք այդ կառույցից համապատասխան պաշտպանություն ակնկալել։ Հայաստանի Հանրապետության իշխանություններին Տիկին Փոստանջյանը կոչարեց մեղադրանքներ հնչեցնելու փոխարեն մտածեմ, որ այսօր Ստրասբուրգի փողոցներում բազմաթիվ հայեր կան, որոնք արտագաղթել են վերջին տարիների ընթացքում։ Այս առումով նրան ցնցել է արտագաղթի վերաբերյալ օրերս վարչապետ Տիգրան Սարգսյանի հարցազրույցի այս տողերը։ Թողնենք, որ այդ կրիտիկական զանգվածը հեղափոխություն անի։ Այո, մեզ պետք են կրիտիկական զանգված և մեզ պետք են հեղափոխական լուծումներ։ Ում է բավարարում այս իրավիճակը, որը տիրում է մեր Հայաստանի Հանրապետությունում։ Վիկտորիա Աբրամյան, Հովսեփ Հովսեփյան, ԱԵՓ։ Այո, ուրեմն այս վերջին դեսարիզը Զարուհի Փոստանջյանի, որ քննադատական հարցում արտացած էր նախագահ Սերժ Սարգսյանին Եվրոպայի իր ելույթին մեջ, ոմանք քննադատեցին, թե ինչու Զարուհի Փոստանջյանը այդպիսի հարց կուտա, և հարցը գարտամ, թե ինչ է հարցը։ Ուրեմն հետևյալ հարցում արտացած է Զարուհի Փոստանջյանը նախագահ Սերժ Սարգսյանին այդ միջազգային ադյանին մեջ, Եվրոպայի մեջ, ասկե 2-3 շաբաթ առաջ, հարցում է հետևյալն է. Հայաստանում ձևավորվել է ավտորիտար, այսինքն մենադիրական ռեժիմ, 1995 թվականից սկսած ընտրությունները գեղձվել են, չեք ցանկանում նախաձեռնել արտահերթ արդար ընտրություններ և հեռանալ։ Բարձ հարցում մնե, սակայն մարդիկ ոմանք գնգադեն, թե այդպիսի հարցում այդպիսի միջազգային ադյանի մեջ, կարելի է միջազգային, Հայաստանի միջազգային հեղինակության վնաս հասցնել։ Արդեն քիչ առաջ Զարուհի Փոստանջյանը պատասխանեց, որ ով չի գիտեր Հայաստանի ինչ լալը, այլևս այդ հեղինակությունը ամեն մարդ գիտե, թե ինչ հեղինակություն ունի, Հայաստանի իշխանությունները ինչ հեղինակություն ունի նախ Հայաստանի մեջ,
vor inch hegenagutyun birunan spirki mech ambes vor zarmali gtnam ait bisi knatadutyun ait ugutyamb baron Jirayev Sefiliana Yerevanen bzdi krutyun makraze vor guzem gartal Եվ վերնակիրը տրած է, որն է ճշմարիտ հայ մտավորականի գեցվածքը։ Ուրեմն նախքան Դիգին Պոստանջանի կամ որևէ այլ ընդդիմադիր կորզիչի կորզունեության մասին քննադատներ հնչեցնելը, գարձում եմ, որ ավելի ճիշտ կլիներ անաչառ քննադատը դրվեր մեր երկրում իշխող ռեժիմին, Անաչար քննադատը դրվեր մեր երկրում իշխող ռեժիմին, որ ան է պատճառը, որ Զարուհի Պոստանջանը գելա այդպիսի հարցում գարցնե. Եթե Հայաստանի ռեժիմը լար նորմալ ռեժիմ, Զարուհի Պոստանջանը ինչ պետքություն ուներ այդպիսի հարցում հարցնելու. Խիղճ ու բանականություն ունեցող ցանկացած հայ մարդ, խիղճ և բանականություն ունեցող ցանկացած հայ մարդ մերօրյա իշխող ռեժիմին չէր կարող պետական գոչել, առավել ևս մտահոգվեր նրա միջազգային հեղինակությամբ։ Դիգին Պոստանջանի հարցադրումը պետք է ընկալվեր իբրև խոսք, որն անուղագիորեն ուղված էր օդարին, միջազգային հանրությանը, հասկացնելու, որ որևէ պայմանավորվածություն այս հանցակործների հետ երկար կյանք չի կարող ունենալ, որովհետև նրանք լիազորված չեն ներկայացնելու հայ ժողովրդին կամ Հայաստանի Հանրապետությունը։ Եվ այս իմաստով տրագան եմ համարում Դիգին Պոստանջանի Եվրոպայի խորհրդում հնչեցրած հարցն ուղված Սերժ Սարգսյանին. Հերիք է փորձենք թաքնվել մեր մատների հետևում, վերջապես պետք է գիտակցենք, որ իրերն իրենց անուններով չգոչելու պատճառով է, որ հասել ենք այս աղետալի վիճակին, ուստի ընդդիմադիր կորչի որևէ առարկի վերաբերյալ քննադատներ հնչեցնելու փոխարեն, ավելի ճիշտ կլիներ 2008 թվի մարտի 1-ից սկսած հայ մտավորականությունը հստակ գեցված դրսևորեր օր առաջ ծերպազատվելու այս ոճրակորձ գեղեքող համակարգից։ Կգտնեմ, ուստի ընդդիմադիր կորչի որևէ առարկի վերաբերյալ քննադատներ հնչեցնելու փոխարեն, ավելի ճիշտ կլիներ, որ 2008 թվականի մարտի 1-ից սկսած հայ մտավորականությունը հստակ գեցված դրսևորեր օր առաջ ծերպազատվելու այս ոճրակորձ գեղեքող համակարգից։ Սա պիտի լիներ ճշմարիտ հայ մտավորականի գեցվածքը, որին դժբախտաբար մենք շատ հազվադեպ ենք պատահում։ Եվ ճիշտ այդ է, որ ես անցյալ երկու շաբաթներում կամ անցյալ երկու շաբաթ առաջ ասի, որ սպիրկը մեծ թեր ունի ճնշում պանեցնելու Հայաստանի իշխանություններու վրա, որպեսզի նորմալ իշխանությունը լա, որպեսզի այս իրավիճակը փոխվի, բայց սպյուրքի այսպես կոչված մտավորականությունը կամ ձախված է ներկա իշխանություններուն, կամ ալ այսպես երկու թելի վրա խաղալու քաղաքականություն մգվարե։ Հստակ քաղաքականություն պետք է ունենա սպյուրքը, եթե իսկապես մտավորականություն կա սպյուրքի մեջ։ Եվ ճիշտ ադոր մասին է, որ Ժիրայ Սեֆիդյանը իր խոսքը գսե։ Այո, եթե անչուշտ կան հերացայներ, կարծեմ պետք է հերացայնի թիվը տրվի, որպեսզի մարդիկ կարողանան զանգել, եթե անչուշտ ժամանակ մնա։ Այդ ուղղությամբ ես գուզեմ, հետաքրքիր ինձի նամակ եկավ իմեյլով, ուրեմն Երևանեն, իմ ծրագրի, այս վերատար ծրագրի մասին։ Ուրեմն դիտողը գսե, մեծ հետաքրքրությամբ եմ դիտում քո հաղորդումները, շատ ճիշտ ես կատարում շեշտադրումները,
vor lav khelatsi klukhnere petke mnan Hayastanum yev baykar zavalen Hayastani mech. Ayo, 100 ankam jisht es, yete amen ksel hoknelov tognenk u turskank mer yergrits. Inchpes vor da anumen shad ushadere. Yev mer sireli angakh yergire tognenk poreninerin. Aba umitsenk bahbanchelu. Ied bahanchelu. Kogomits neshvats martik Richard Giragosyan, Ayvazyan, Sefilyan yev aylok irents antatrum baykarov u khora kidaktsutyamb var mi orinagen yev nersi yev tersi hayeri hamar. Shadem garevorum ko yeternere da el mi yurorinag baykari tseve Մարդկանց գիտակցությունը բարձրացնելու կրակետ ձև, քանի որ նախ պետք է սփրել հավաստի դեղեցություն, որ այդ շատ կարևոր է եւ իմ ծրագիրները ես ցույց կտամ այն ինչ որ կգադարվի եւ այն ինչ որ ժողովրդի իրավիճակն է եւ այսօր դեսանք արդակախտի իրավիճակը մանավանդ։ Ուրեմն շատ եմ կարևորում քո եթերները, դա էլ մի յուրօրինակ բայկարի ձև է, Մարդկանց գիտակցությունը բարձրացնելու կրակետ ձև, քանի որ նախ պետք է սփրել հավաստի դեղեցություն եւ այնուհետեւ ակնկալել նրանց ակտիվությունը։ Այսինքն նպատակը այս ծրագրին խոսք չէ, այլ ակտիվություն, այլ որ դուք պատասխանատվություն ունենաք, որ ձեր բաժինը բերեք բայկարին, որ մենք ունենանք զորավոր հայրենիքը, հայրենասիրությամբ լեցված հայրենիքը, որուն գտնա ամեն մարդ աբակամը դեսներ այդ հայրենիքի մեջ, եւ ոչ թե ստիված լքել եւ երթալ այստեղ կամ այնտեղ ապրելու համար եւ աշխատելու համար։ Այդ կորց գտնալու այդ բաժինը պետք է բերե սպիրկը, որպեսզի ամեն մեկ ընտանիք հետ կարենա, մեկ ընտանիքի համար ծրագիրը ստեղծե, արդեն հսկայական աշխատանք կդարվի եւ դեսակ այսօրվա դեսայարիզներու մեջ, որ ովևէ մեկը լուծումի մասին չի խոսիր, սպիրկի թերը դագավին ես մեկ հոգի սպիրկ բար չսավ, ես կզարմանամ։ Յուրաքանչյուր հայ մարդ անդարբեր չպետք է մնա եւ սպասի, թե իր փոխարեն մեկ ուրիշը գբայկարի իրենց իրավունքների արդարության ու Հայաստանի պարգավաճման համար։ Եթե այս շուրբ պարտքի գիտակցության կանք, ազգովի ուրեմն պրգվելով կպրգենք նաև մեր հայրենիքը ու վաղվա Հայաստանը։ Իմ ժամանակը վերջացավ, թե շպախտապար գանտիմինք եգող չորեք շապտի կիշեպարիցեզի։